Երևանի Նաիրի մարզադաշտում կայացավ Հայաստանի բարձագույն խմբի առաջնության 17-րդ տուրի հանդիպումը հանրապետության գործող չեմպիոն Ալաշկերտի և մրցաշարային Աղյուսակի առաջատար Գյումրիի Շիրակի միջև։ Մինչ այս մրցավեճը թիմերը խաղացել էին միմյանց դեմ 3 անգամ, ու բոլոր հանդիպումներում գրանցվել էր ոչ ոքի արդյունք 2-2, 1-1, 0-0. Չորրորդ խաղում հենց առաջին րոպեներից դաշտի տերերը թելադրեցին իրենց կապքը գյումրեցիներին ու շատ շուտով բացեցին հաշիվը։ Արդեն 12-րդ րոպեին ծնվեց Ալաշկերտի առաջին գոլը։ Ամեն ինչ բարձր մակարդակով կատարեց չեմպիոնի կազմում հանդես եկող աջ եզրային հարձակվող Լեստեր Պելտիերը։ Նա նկատեց բացված Արտակ Եդիգարյանին, հաշվենկատ փոխացում կատարեց վերջինիս ու շուրջ 15 մետրից իրականացված հարվածը ստացվեց անթերի։ Մեր թիմի դարպասապահ Անատոլի Այվազովը ոչինչ անել չկարողացավ ու բացվեց հաշիվը։ 1-0 արդյունքը ստիպեց շիրակցիներին ավելի բաց ու հարձակողական ֆուտբոլ ցույց տալ, սակայն վճռական հարվածներ այդպես էլ չկատարվեցին Հայաստանի ազգային հավաքականի կազմում հանդես եկող Արսեն Բեկլարյանի պաշտպանած դարպասին։ Փոփոխական գրոհների պարագայում ավելի վստահ էին գործում հյուրընկալողները և շուտով նրանք հասան նոր հաջողության։ 37-րդ րոպեին ծնվեց Ալաշկերտի հաջորդ գոլը։ Դաշտի տերերի բազմակայն կոմբինացիան տուգանային իմացություններից անկասելի հարվածով եզրափակեց Արտակ Դաշյանը։ Այսպես հաշիվը դարձավ 2-0։ Չբավարարվելով ձեռք բերածով Ալաշկերտը շարունակեց գրոհների տեղատարապ անձրևը ու առաջին խաղակեսի ավարտին վերջին վարկյաններին հաշիվը եզրափակեց։ Նորից գոլի ինտելեկտուալ ոգևորիչը դարձավ Պելտիերը։ Տուգանային հրապարակի մատույցներում նկատելով Ուրոշ Նենադովիչին նա անմիջապես գնդակը սիագրեց սերբ ֆուտբոլիստին։ Վերջինս իր հերթին նկատեց Շիրակի դարպասային հրապարակում հարմար դիրքում հայտնված Միրան Մանասյանին ու կատարեց փոխանցում, սակայն գնդակն անսպասելի դիպավ Այավազովի պաշտպանած դարպասի ուղղահայաց ծողապայտին ու հայտնվեց ցածում 3-0։ Այդ միջումից հետո մրցավար Զավեն Հովանիսյանն այդպես էլ գոլ չարցրեց։ Շիրակի հաջորդ խաղը տեղի կունենա Գյումրիում։ Մարտի 18-ին մեր թիմի մրցակիցը կդառնա Գանձասար Կապանը։ Սամվել Աղանյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։